Նոա ֆուտբոլային ակումբը 688 միլիոն դրամով ձեռք է բերել ենթակառուցվածքների հողատարածքը և 312 միլիոն դրամ նվիրաբերել Վաղարշապատ համայնքին, տեղեկացնում է ակումբի մամուլի ծառայությունը։ Ակումբի հայտարարությունում նշված է. «Ինչպես արդեն տեղեկացրել էինք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանություն էր տվել Նոա ֆուտբոլային ակումբի ներկայացրած Վաղարշապատի մարզադաշտի և ֆուտբոլային ակադեմիայի ենթակառուցվածքների զարգացման ներդրումային ծրագրին։ Վաղարշապատ համայնքի ավագանու հաստատումից հետո իրականացվել է 23,8 հեկտար մակերեսով հողատարածքի առքուվաճառքը համայնքի և Նոա ֆուտբոլային ակումբի միջև։ Նոան հողատարածքի դիմաց վճարել է շուրջ 688 միլիոն դրամ։ Այսօր Նոա ֆուտբոլային ակումբի և համայնքի միջև կնքվել է նվիրատվության պայմանագիր, որն օգտագործվելու է համայնքային ենթակառուցվածքների զարգացման նպատակով։ Պայմանագրով Նոա ֆուտբոլային ակումբը մոտ 312 միլիոն դրամ է նվիրաբերել Վաղարշապատ համայնքին։ Այսպիսով, ընդհանուր Նոան 1 միլիարդ դրամ է վճարել Վաղարշապատ համայնքին»։